Երևանի կենտրոնական ավտոկայանում այսօր վաղ առավոտից հերթեր են կուտակվում։ Պատճառն այն է, որ Էջմիածնի, Արմավիրի, Արտաշատի եւ այլ քաղաքների երթուղային տաքսիներն ու ավտոբուսները Երևան չեն ժամանում։ Հոկտեմբերյան եմ գնում։ Առավոտից մարշրուտկա չի եղել, հա՞։ Ոչ, չի եղել։ Իսկ ինչքան ժամանակա որ սպասում եք։ Մոտ մի ժամ կլինի։ Մի քանի ժամ երթուղային տաքսիների սպասելուց հետո կայարան ժամանեցին Արմավիրի մարզ գնացող դատարկ երթուղայիններ, ինչպես նաև Արմավիր քաղաք գնացող երթուղայիններին ոչ բնորոշ սպիտակ համարներով գազելներ, որոնք 200 դրամի փոխարեն մարդկանց մարզեր տեղափոխում էին 400 դրամով։ Մարզերից Երևան ժամանող ուղևորները թեև շատ վրդովված էին, սակայն չցանկացան խոսել տեսախցիկի առաջ, նշելով, որ իրենց կմեղադրեն հայազգային կոնգրեսի այսօրվա հանրահավաքին մասնակցելու նպատակով Երևան ժամանելու համար։ Ի դեպ, այսօր առիթից օգտվում էին նաև անհատ տաքսիները, եթե մյուս օրերին Արմավիրից Երևան հասցնելու համար յուրաքանչյուր քաղաքացուց պահանջում էին 200-ից 300 դրամ, այսօր վերցնում էին հազարական դրամ։ Հասմիկ Կիրակոսյան, IPF։